Videoul ar trebui să-ți lini. Zakhar, auzi mei kez mi ban harsnem. Tu întara pe să ai da isteria kez. Ce ascăță? Nici necati unes. De orinac, am bocciori în ce v-ați bahvați. Ura gânum, umeta gânum. Iar ce te reacă? Nici ce sus masă strană. Rândul te reacă, vorind că Suren e ta mangalis. Nici Suren. Îmi corțicov, Zakhar, ai dan molurțean mecea. Îi dam pet ca o uțiun țustal. Nu ați vorbit nici ușa de reet harță. Nerses, ce ascață? Cum e ta handipun? Ես հիմա վստահ եմ, իրանք հանդիպում են թե չէ, բայց դրանց մեջ այդ երկուսի շո մի բան կատարվում, անես որ Զաքար ջան աչկերը չորս արած հետևի, հա? Ներսես, կարքին բան հասա, հասկանա մի, ում հետ է հանդիպում, ի՞նչ Սուրեն։ Ի՞նչ Սուրեն։ Վրամի տղա Սուրենը։ Վրամի տղա։ Հա, իհարկե գիտեմ, բայց այդքան էլ ուրախ չեմ։ Զաքար, արի դու խոսի Այդայի հետ, ինքը քեզ ամեն ինչ կպատմի։ Իմ կարծիքով այդ տղեն իրան պետքը չի։ Մեր ազնիվ մաքուր փխրուն սիրտ ունեցող Այդային մենակ այդ շիզոֆրենիկն էր պակասում։ Սուրճ կխմես, մամ ջան։ Հա, ո՞նց կնեցիք։ Լավ, պապ ջան։ Ինձ թվաց քիչ առաջ Լաուրային ներկանչում։ Հա, վեր կացաքնից տեսա կողքս չի մաման է սենյակ երեկել վախեցա։ Արտնացար։ Ո՞նց ես հիմա։ Բայց մանգալող ես։ Այդ երեկ երբ հասցրեցիր խմել, չհասկացա։ Ես ծուանի ես հասկացա, չգիտեմ։ Ման, դու ոչ մի բան չես հիշում։ Ինչ են, ինձ լավ չեմ պահել։ Չէ, շատ տարօրինակ ես պահել։ Մամ, ինչի ես դեռ այդ լայն շորը հագնում։ Այսինքն։ Դե, ուզում եմ ասել, այդ շորը քեզ էլ պետք չի, չէ, ինչի ես շարունակում հագնել։ Ուզում եմ, հագնում եմ։ Հոգիս բան։ Լայնա, հովա, թեթևա։ Մենակ դրա համար։ Ժամբայել ինչի համար։ Նոն, դու ընդհանրապես չես հիշում, երեկ ինչ ես խոսել, ոնց ես քեզ պահել։ Դե, որոշ բաներ հիշում եմ։ Ինչի։ Երեկ ինձ ահավոր վախեցրիր։ Այսինքն, ոնց վախեցրիր։ Դե, այնպիսի բաներ էիր ասում, որ ինչ եմ ասել եմ։ Դե, ասում էիր, որ քո Վահանի երեխայի անունը
Որոշել ես դնել իշխան։ Հանգստացնում։ Խորիշը քաշի։ Ինչ եմ ասել։ Ինձ թվաց խելքդ լրիվ գցել ես։ Ասում էիր, որ քո երեխուն Վահանը շատ է սիրելու, շատ կապված է լինելու։ Մի խոսքով, ես բան իսկական տենց բաներ եմ խոսել։ Հիմա Վահանը կմտածի, որ ես լրիվ գժվել եմ։ Դե հիմա պատկերացրու, թե ինչքան է իր քեզ կորցրել։ Այդ տղեն կոպիտ ասած ձեռքդ կրակն էր ընկել։ Լավ է, ես շուտ հասցրեցի գալ։ Բայց ախր, ախր ես այդքան չեմ խմել։ Մոնա, փաստը մնում է փաստ, որ քո վիճակը կնոջս ազական վիճակ չէր։ Վահանը քաղաքավարությունից դրտված մեզ տուն բերես, թե չէ։ Լավջան, հասկացակ էլ մի շառնակի։ Մի բանը 100 անգամ ասում ես։ Ասում եմ, որ հասկանաս։ Վահանին հանգիստ թող Մոնիկա։ Ու իմացի, նա շուտով ամուսնանում է։ Քոնի Մոնա։ Շատ գեղեցիկ զարդ ես գցել նվարդ։ Շնորհակալ եմ, Պրամ։ Ո՞նց ես։ Լավ, լավ։ Ուֆ, շատ շոգակ ես մոտ, էփել կարելի է։ Ինչո՞ւ դա փոխիչ չես տնում։ Արդեն պատվիրել եմ, Պրամ, շուտով կլինի։ Սուրճ կուզես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց ես։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Մերի ջան։ Մերի ջան, պիտի խնդրեմ մեզ երկուսի սուրճ պատրաստես։ Իհարկե։ Մերի, ինձ։ Ես գիտեմ, դարը։ Աղջիկը դեռ քեզ հետ դուքով է խոսում։ Ներքին կուլտուրա ունի, լրիվ ինձ է քաշել։ Իհարկե։ Լավ, Ռամ։ Երևի հասկացար, թե ինչի մասին պիտի խոսենք։ Այն գործի, որ դու ինձ առաջարկում էիր։ Ու ինչ, մտածեցիր։ Հավրա, մտածեցի։ Բայց պատկերացրու, որ կարծիքս չփոխվեց։ Ես չեմ ուզում այդ տեսակ գործերի մեջ մտնել։ Իսկ որ հանգամանք քեզ ձեռք չի տալիս։ Նախ դեղերով առավ դուր անելու փաստը։ Հետո անօրեն ճանապարհով դրանց արտահանումը։ Եվ երրորդ, Ռամ բիզնես լեգիոնը շատ լավ համբավ ունի, և ես չեմ ուզում այդ գործի պատճառով կորցնել մեր տարիներով ձեռք բերած անունը։ Ցավում եմ։ Բիզնես լեգիոնի կշիրը շուկայում գնալով պակասում է, որովհետև մենք ժամանակի հետ համընթաց չենք կայլում, անընդհատ աշխատում ենք նույն մարդկանց հետ, նույն պատվերներով։ Ոչ մի առաջընթաց չկա, նվարդ, կոնե այդքանը հասկանում ես։ Եվ դա դու անվանում ես ստաբիլ աշխատանք։ Ռամ, մենք մեր ստաբիլ պատ։ Իսկ ես քեզ կարող եմ ասել, որ շուտով դրա պատճառով մենք անկում ենք ապրելու։ Ռամ, մենք մեր ստաբիլ պատվերներով ու կայուն աշխատանքով օրեցօր մեր դիրքերն ենք հաստատում շուկայում։ Բիզնեսի ոլորտում միշտ շարժը պահանջվում։ Տեղում դոփելով ոչինչ չես ասնի։ Լսիր, մեզ նման քանի ֆիրմաներ, մեզ հետ բացվեցին ու փակվեցին, չէ՞։ Իսկ բիզնես լեգիոնը մինչև օրս աշխատում է, եւ դա գիտես ինչի շնորհիվ։ Դա մեր սկզբունքների եւ արդար աշխատանքի շնորհիվ է, միայն Ռամ։ Ինչի՞ չես ուզում ընդունես, որ տեղերի վաճառքը կրիմինալ չի։ Գիտես, նվարդ, ես կարծում եմ, որ ես հարցում քեզ խանգարում է կնոջը հատուկ զգուշավորությունը։ Դե, թե ուզում ես այդպես համարի։ Իմ որոշումը դա է։ Ես չեմ կարծում, որ դեղերի առևտուրը վատ բան է, եթե դա օրինական լիներ։ Էնպես որ ես չեմ ուզում մտնել այդ գործի մեջ, Ռամ։ Ես վաղը գնում եմ Գերմանիա։ Հաստատ։ Հայ, ման։ Ես չոպես։ Ես
հասկականից, վերջապես ես իմ բոլոր իրերը հավաքել եմ ու պատրաստ եմ։ Բոլոր, բոլոր։ Բոլոր։ Բայց չգիտեմ մեր տուն թե երբ եմ էլ վերադառնալու։ Դե ուրեմն մեր օնքականներին պետքա տեղակայենք, եթե վաղնենք փախնել, ուրեմն օհ, սարի չափ գործում ենք անել։ Ինչ գործ։ Դե օրինակ ներսեսի խորովածի բաստուրմ է։ Ավելի բան, ինչ, թե ռոմանտիկա չունես։